Բարի երեկո, սիրելի դեղին թագավորություն, Հայգյուղ, Հայաստան և Սփյուռք։ Շնորհակալ եմ լայվին միանալու համար և որպես շատ կարևոր ուղիղ եթեր կխնդրեմ տարածեք, կիսվեք ձեր էջերով, որպեսզի մենք ամեն անգամ նման եթեր ունենալուց հետո ճանաչելի դարձնենք մեր հեռավոր գյուղերը։ Ես միանգամից արտավազդին ընդունեմ։ Այսօր մենք ներկայացնելու ենք Սյունիքի մարզի Խնածախ գյուղը։ Խնածախ գյուղը գտնվում է Երևանից մոտ 300 կիլոմետր հեռավորության վրա։ Ողջույն Արտավազդ ջան, հրաշալի է, որ միացանք։ Ես գյուղը ներկայացնեմ ու մենք անցնենք հարցու պատասխանի։ Սյունիքի Խնածախ գյուղը գտնվում է մոտ 300 կիլոմետր հեռավորության վրա Երևանից, և ես պիտի Արտավազդին ներկայացնելով ասեմ, որ Արտավազդը այդ գյուղի զինվորն է, և մենք զինվոր ասելով պիտի հասկանանք ոչ միայն սահմանը պահող մեր հերոս տղաներին, ովքեր դիրքերն են հսկում, այլ այն մարդկանց, ովքեր որ բնակվում են տվյալ գյուղերում և պահում են մեր թիկունքը, որովհետև երկրի ողնաշարը, գոտին պահողը դա հեռավոր հայ գյուղն է, քանի որ մենք ամբողջ երկրի երկայնքով շրջապատված ենք արդեն սահմանապահ գյուղերով, հետևաբար ես կցանկանամ շարունակական դարձնել այս ֆորմատը լայվի, և մենք ժամանակ առ ժամանակ ներկայացնենք մեր հեռավոր գյուղերը, որպեսզի ծանոթանանք, քանի որ մեր իրական կյանքը հայ ժողովրդի կյանքը դա համացանցից դուրս է, և մենք շատ հաճախ փակվելով մեր տանը կարողանում ենք լավ վերլուծություններ անել, չպատկերացնելով ինչ է կատարվում այնտեղ։ Արտավազդը ներկայացնում է Խնածախ գյուղը, և նա այն մարդու տեսակն է, ես կասեմ կամավոր տեսակը, ով չի լքում իր գյուղը, չնայած որ երիտասարդ ընտանիք է, փոքրիկ ունեն, նոր ծնված, և մարդիկ կարող են շատ հեշտությամբ գալ դեպի մայրաքաղաք կամ արվարձան մարզեր, Երևանի արվարձան մարզեր, և ավելի բարվոք կյանքով ապրել, քան ապրում են իրենց գյուղերում։ Արտավազդ ջան, որպեսի հարցու պատասխանով անենք, ես կխնդրեմ դուք ներկայացնեք գյուղը և սկսենք գյուղի առավելություններից, այսինքն դրական կողմից, մինչ այդ ես պարզապես մի փոքր փակագիծ բացեմ, որ մենք պատկերացնենք Խնածախը այն գյուղն է, որ գտնվում է սահմանազատման, սահմանագծման սահմանի, հա, դեմարկացիա, դելիմիտացիա ասված հատվածում, որտեղ պիտի քարտեզագրումը արվի, և երեք հարևան երկրի դիրքեր են այնտեղ, և կողք կողքի մեր դիրքերն են, այսինքն շատ խոցելի համայնք է, և դրանով հանդերձ այնտեղ բնակվում է։ Շարունակեք Արտավազդ ջան։ Ուրեմն Խնածախը կարելի ասել Հայաստանի ամենահին գյուղերից մեկն է, դրա մասին վկայում են նաև հնագույն բնակատեղիներ, քարանձավները, որոնք էլ կարող ենք համարել մեր գյուղի առավելություններից մեկը, այսինքն Հայաստանի ոչ բոլոր գյուղերը ունեն նման պատմական և տեսարժան վայր, ինչպիսին այդ քարանձավն է, որը կարող է նպաստել գյուղական տուրիզմի զարգացմանը։ Ունենք գյուղում Մելիքատուն, եկեղեցի, մի խոսքով պատմաճարտարապետական կառույցների պակաս չունենք, կարող ենք գյուղը զարգացնել, շենացնել, պարզապես գյուղի զարգացման համար հարկավոր է դրսի օգնությունը, իսկ շենացման համար ներսի երիտասարդության կամքը, որպեսզի չլքենք մեր գյուղը, եթե բոլորս թողնենք գնանք, բնականաբար գյուղի գլխին կանգնած թշնամին անմիջապես շատ հեշտությամբ մտնելու է գյուղ, այսինքն մենք մեր ձեռքով առանց որևէ պայքարի ստացվում է, որ մեր գյուղը կնվիրենք մեր թշնամիներին։ Ինչքան բնակիչ ունի գյուղը? Գյուղի բնակչությունը, անկեղծ ասած, գնալով պակասում է, մեծ արագությամբ է պակասում, կոնկրետ այս պահին հստակ թիվ չեմ կարող նշել, մոտավոր երևի թե ամբողջ բնակչություն, առկա բնակչությունը երևի 500 մարդ բնակիչ մոտավոր։ Դպրոց, մանկապարտեզ։ Ունենք դպրոց, ես նաև հանդիսանում եմ դպրոցի տնորենը, դպրոցում սովորում է 80 աշակերտ, ունենք մանկապարտեզ, այսինքն ինքը հանդիսանում է տեղ գյուղի մանկապարտեզի մի խումբը Խնածախում,
որտեղ հաճախում են 19 երեխա եւ իհարկե գնալով այս երեխաների թիվը նույնպես պակասում է, քչանում է, ինչը նաեւ գյուղի երիտասարդության թերությունն ու թերացումն է։ Միայն երիտասարդության թերացումը չէ, ես նշեցի նաև այո ենթակառուցվածքների պակաս կա, մանկապարտեզը խնդիրներ ունի, մենք խոսել ենք այդ մասին։ Ես հիշեցնեմ, որ մեր հետևորդներին երկու անգամ եղել եմ խնածախում, մեկ անգամ եղել եմ գիշերակացով, մենք գիշերել ենք արտավազդի տանը, այդ հրաշք լուսաբացն ենք միասին դիմավորել եւ տան անմիջապես պատշգամբից երևում է եկեղեցին, որը եկեղեցու մասին կպատմի մի քանի խոսք քով արտավազդը, բայց ասեմ, որ եկեղեցին անցնում է հողի տակ, արդեն կտուրը մենք կանգնել էինք հակառակ կողմից անմիջապես գմբեթի կողքին, կտուրի, որտեղ խաչն է, եւ ցավալին այն է, որ մենք մեր երկրի ներսում, ես սա ցավոտ կետ է, երբեմն մենք մեր խնդիրներից չենք խոսում, բայց մենք չտիրություն չանելով մեր պատմամշակութային կոթողները դժգոհում ենք թշնամու վանդալիզմից կամ մեր գրավյալ տարածքներում իրականացվող վանդալիզմից, երբ որ այդ նույն վանդալիզմի մի տեսակը ես համարում եմ, որ մեր երկրում է, եւ կարծում եմ նոր եկեղեցիներ կառուցելու փոխարեն շատ կարեւոր է վերականգնել հները, այսինքն վերանորոգել, որը ավելի քիչ ծախսատար է, քան նոր եկեղեցի կառուցելը, եւ նրանով է կարեւոր, որ այդ եկեղեցի ու դարավոր պատմությունն է նաև մնում, այսինքն եթե 1800-ական թվականի է, 1700-ական թվականի է, իսկ նոր կառուցվողը մեր ապագա սերունդների համար արդեն մի քանի տասնամյակ տարիք ունեցող եկեղեցի կլինի։ Ես խնդրում եմ, ողջույն Ռոման ջան, մեզ Ռոմանն էլ միացա, ես խնդրում եմ եկեղեցու մասին պատմեք եւ ինչու է քանդվում, ինչ է պետք եկեղեցին վերականգնելու համար, ու պետք է դիմել։ Ուրեմն գյուղի եկեղեցին հանդիսանում է 17-րդ դարի կառույցը, թվագրվում է 1604-ից 610 թվականներին, չնայած վերջերս նաև ծանոթացա մի շատ լավ մարդու հետ, Հերմինե Խուրշուդյանի հետ, ով ինձ որոշակի տեղեկություններ հայտնեց գյուղի մասին եւ պատրաստում ենք գյուղում արդեն ընդունել մի խումբ, ովքեր լավ ուսումնասիրեն գյուղը, քանի որ գյուղը ընդհանրապես ուսումնասիրված չի եւ հետազոտություններ այստեղ տեղի չեն ունեցել որևէ տեսակի։ Այնտեղ նշվեց նաեւ, որ եկեղեցին հնարավոր է լինի 1625 թվականի կառույց, ինչևէ եկեղեցին պահպանվել է իհարկե ոչ գերազանց վիճակում, խորհրդային տարիներին այն ներսը պատերով բաժանվել է 3 մասի, 3 սենյակի, այսպես ասած, որպես եւ ծառայել է որպես ծորենի եւ գարու պահեստ։ Հետագայում արդեն եկեղեցին իհարկե սովետական տարիներին բնականաբար բոլորս գիտենք ինչ արժեք է ունեցել ժամանակ ղեկավարության համար, ինչևէ հենց որպես պահեստ ծառայելու համար փոքրինչ պահպանվել է, այժմ ունի վերանորոգման խիստ կարիք, քանի որ մի մասը հողի տակ է անցել, ներսից ինքը արդեն հալվում է, դրսից էլ բնականաբար տանիքը, քանի որ սալա քարերով է պատված, փոքվում եւ թափվում են, վտանգավոր է նաեւ մարդկանց համար, ներսի պատերը զինվորականներն են քանդել, մաքրել, սակայն դրանով եկեղեցու հարցը չի լուծվում, քանի որ կարծում եմ այստեղ նաեւ անելիք ունի մեր հոգևոր խավը ուշադրություն դարձնեն եկեղեցուն, որովհետև եկեղեցին ինքնին հանդիսանում է չգործող, քանի որ ինչքան էլ դուռը բաց է մոմենքվարում, այդպես չի կոչում եկեղեցին գործող, այլ պետք է օծվի, այստեղ ծիսակարգեր տեղի չեն ունենում, պետք է օծվի, վերաօծվի եկեղեցին եւ արդեն համարվի գործող եկեղեցի, խնդիրները շատ են եկեղեցու հետ կապված, առայժմ որևէ արձագանք ոչ մի տեղից չի եղել։ Մեր ուղիղ եթերի նպատակը այն է, պատմել խնածախի մասին, ճանաչեցնել խնածախը, որովհետև վստահ եմ, որ շատերը անգամ չգիտեին, որ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում նման գյուղ կա։ Ցավոք սրտի մենք շատ գյուղերի անուններ չգիտենք, եւ ես պիտի ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր բնակվում է 750 000 ընտանիք, մոտավոր թվերն եմ ասում, պլյուս մինուսով 750 000 ընտանիքից 350 000-ը բնակվում են գյուղերում, որոնցից
120,000-ը բնակվում են հեռավոր, դատարկվող, մահամերձ, ծերացող գյուղերում։ Խնդրանքս նաև պատկան մարմիններին է, որպեսզի մենք ավելի ուշադրություն դարձնենք հեռավոր մարզերին և սկսենք երկիրը զարգացնել հեռավոր գյուղերից, քանի որ այդպես շատ ավելի արագ կհասնենք մայրաքաղաքին, իսկ երբ որ սկսում ենք ներսից զարգացնել, ներողություն Ռոմանը հարցրեց, Խրամ, это приграничное село. Այո, Ռոման ջան, Խնածախ գյուղն է, Խնածախ գյուղում գտնվում է հենց այդ եկեղեցին, որի մասին խոսում ենք, ես ուրախ կլինեմ, որ մի օր թեկուզ միասին այցելենք և դուք ընդեղ ներսից կտեսնեք իրական հրաշք։ Մենք խոսում ենք Խնածախ գյուղի մասին, որը Սյունիքի մարզում է գտնվում, և Խնածախում կան քարանձավներ, այսինքն քարանձավներում բնակվել են մարդիկ, և դա ևս մեկ անգամ փաստում է, որ հին հայկական բնակավայր է, և այդտեղ ապրում են տեղաբնիկները, և այն քարանձավները, ամեն տուն իր քարանձավը ունի, որը պահեստի է վերածել, որը նկուղի, որը գոմի, արտավազդեն ցգոմ է, ես այնտեղ եղել եմ և կխնդրեմ Արտավազդ ջան ավելի ճանաչողական դարձնելու համար իմ լայվերը, որ եղել եմ գյուղում, այս հենց մեր ուղիղ եթերի տակ տեղադրեք, որպեսզի մարդիկ ավելի մանրամասն ծանոթանան։ Ես ուզում եմ փաստել, որ այդ քարանձավները փաստում են այն մասին, որ մենք նախ հին բնակատեղիներ են եղել հայկական, հին հայկական, և ամեն ընտանիքի պատկանում է, скажет сколько семей погибших и раненых, ага. Ռոմանը հարցնում է, կա արդյոք զոհ գյուղում եւ վիրավոր, որովհետեւ նրա ոլորտը հենց կոնկրետ աշխատում է զոհերի եւ վիրավորների ընտանիքների հետ, սա նույնպես բավականին մեծ հոգս է թեթեվացնում եւ պիտի ասեմ, որ Ռոմանը մի պետության գործ է անում եւ դրանով ենք մենք տարբերվում, այսինքն երբ որ բարձրաձայնում ենք խնդիրը, երբ որ աջակցում ենք, երբ որ մենք միասին մեր ամերիկայի ընկեր Թորոսի հետ Խնածախի մանկապարտեզի ջրի հարցը լուծեցինք և պիտի նաև բարձրաձայնեմ Արտավազդ ջան այն խնդիրը, քանի մենք մերոնցով ենք, մենք մեր հայերով ենք, այն խնդիրը, որ երբ որ համայնքում ինչ-որ գործ ենք անում, ես ասում եմ բոլոր պատկան մարմիններին, Ռոման ուղիղ եթերով խոստացավ, որ այցելելու է գյուղ, ես այս ուղիղ եթերից հետո ձեզ նաև առանձին չատ կանեմ, որ իրար հետ կապի մեջ լինեք, երբ որ մենք բարձրաձայնեցինք Խնածախ գյուղի մանկապարտեզի խնդիրը, ես չեմ ամաչի ասեմ, այնտեղ դրսի սահանգույց էր փոքր մանկապարտեզի տարիքի երեխաների համար և դա խնդիր էր, մենք բարձրաձայնեցինք ոչ թե դժգոհելու պատկան մարմիններից, որովհետև սա մեր պետությունն է և ամեն մեկս ենք պատասխանատու, սակայն դա դուր չեկավ տեղի խոշորացված համայնքի ղեկավարությանը և մեզ կարելի ասել նկատողություն արեցին և կոնկրետ ինձ զգուշացրեցին, որ մյուս անգամ տվյալ համայնքում ինչ-որ բարեփոխում իրական կանացնելիս իրենց տեղյակ պահեմ։ Ես ցավոք սրտի պիտի ասեմ, որ համայնքի ղեկավարությունը պիտի շնորհակալ լինի, անգամ եթե մի գիրք է մտնում դպրոցի գրադարան, որովհետև այսպիսի փորձ սա միայն Խնածախին չի վերաբերվում, այլ բոլոր մարզերին այս խնդիրը ունենք համայնքի ղեկավարների հետ, օրինակ Վայոց ձորի գյուղերից մեկում Էլիս Փյուրքի աջակցությամբ գնել էինք ավտոբուս դպրոցի համար, որովհետև չուներ ու սահմանապահ գյուղեր, հենց այդ գյուղի պատշգամբից թշնամու դիրքներ նույնպես երևում, շատ խոցելի գյուղ էր, և այս վերջերս տեսա, որ տվյալ գյուղապետը նախ շատ դժվարությամբ պահեցինք գյուղին, որովհետև իրեն էր ուզում վերցնի, գյուղը պարզապես չեմ նշում չանհատականացնելու համար, և վերջերս տվյալ գյուղապետը նախընտրական քարոզարշավին, երբ արդեն ներկայանում էր այս ընտրություններին, ավտոբուսի ֆոնին նկարվել և գրել էր, որ իր ձեռքբերումն է գյուղի համար ավտոբուս գտնելը, սա ցավալի փաստ է, համայնքի ղեկավար ներ ջան, սիրելի, հարգելի, խնդրում եմ սիրեք գյուղը և շնորհակալ եղեք ամեն մի ներդրման համար, գյուղին վերաբերեք ինչպես ձեր տանը և ինձ համար վառ օրինակ է այդպիսին Արտավազդը որպես դպրոցի տնորեն, ով չի զլանում, մենք միասին էլ գրքահավաք ենք անում դպրոցի գրադարանի համար, էլ Արտավազդը կազմակերպեց մանկապարտեզի այդ ջրի հարցը պարոն Թորոսի աջակցությամբ և խաղալիքներ և սպասք, այսինքն եթե մենք ասում ենք պետություն, պիտի հաշվի առնենք, որ մենք հետ պատերազմյան իրավիճակում ենք, համաճարակային շրջան է դեռ, և ամեն մեկս մեր լուման ներդնելով կարող ենք փոքրի շատ է թեթևացնել հենց պետության հոգսը, բարձրաձայնելով խնդիրները ոչ թե բողոքելու, փնովելու համար, այլ կոնկրետ խնդիրը բարձրաձայնենք, որպեսզի լուծում ստանա։ Ես կխնդրեմ Արտավազդ ջան, օրինակ դուք պատմեք
ասացիք, որ գյուղական զբոսաշրջության համար գյուղը հեռանկար ունի եւ հրաշալի է, պիտի ասեմ ամեն գյուղ ունի այդ հեռանկարը, պարզապես գյուղում տվյալ գյուղը պիտի ունենա արտավազդ։ Սա փոխաբերական իմաստով եմ ասում, այսինքն ակտիվ, ով գյուղից կարող է, գյուղ կարող է ռեսուրսներ տանել, այսինքն ինչքան էլ ես քաղաքից փորձեմ սիրել գյուղը, եթե գյուղացին ներսից չի սիրում եւ չի փորձում ինչ որ բան փոխել, ապա անիմաստ է։ $1000-ի, $10000 թե $100000-ի ներդրում անես, դա փոշիանալու է։ Ես կխնդրեմ, ասեք կոնկրետ ինչ է պետք այդտեղ զբոսաշրջությունը զարգացնելու համար, օրինակ ինչ ծրագրի վրա կարող ենք աշխատել։ Կան արդյոք տներ, ովքեր պատրաստ են հյուրընկալ դառնալ, այ հարցս այդպես տամ։ Հա, ուրեմն, քանի որ նման նախագիծ, ասեն թե ծրագիր, ինչ որ մի բան գյուղում չի եղել, բնակչության համար թեկուզ օրավարձով տուն տալ հասկացությունը մի քիչ խորթ է։ Իհարկե գյուղացիները շատ հյուրընկալ են, ես խոսել եմ ձեր այցից հետո, երբ որ պարոն Ռաֆիի հետ այցելեցիք մեր տուն, ոգևորություն կար գյուղում, գրեթե բոլորը պատրաստակամություն հայտնեցին, ասում են՝ «Ստելան, եթե մարդ բերի, անպայման կողորթես մեր»։ Այսինքն այստեղ արդեն նկան տեղաշարժ կա։ Խնդիրը այնպիսին է, որ նախ գյուղի երիտասարդությունը պիտի անի, ինչ որ տուրիստական կազմակերպչական հարցեր պետք է կազմակերպի, այստեղ մենք ունենք կրթվելու խնդիր։ Այսինքն, թեկուզ մի վերապատրաստում լինի երիտասարդությանը, կամ ինչու՞ չէ, նաև մեծերին ներկայացնենք ինչ է գյուղական զբոսաշրջությունը, որն է դրա կողմերը, ինչպես պետք է անենք, որ տուրիզմը զարգացնենք, տուրիստին քաշենք դեպի գյուղ։ Առաջին հերթին այս խնդիրը մենք ունենք։ Հեռանկարի առումով կարելի ասել, տարվա բոլոր եղանակներին կարող ենք մենք տուրիստ ընդունել, յուրաքանչյուր եղանակ ունի իր հետաքրքրությունը գյուղում, գյուղական կյանք սիրողների համար բնականաբար առավել հարմար է, ինձ թվում է, ամռանը այցելել, որտեղ աշխատանքները այդ ժամանակ ավելի ակտիվ են լինում, գյուղական աշխատանքները։ Տներ ունենք, դատարկ տներ ունենք, մարդկանց ցանկությունն է պետք, որ այդ տները վերածեն հյուրատների եւ ինչու՞ չէ, նաեւ իրենց սեփական բիզնես։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, ուրախանում եմ, մեր գալուց հետո ինչ որ բան մարդկանց մտածելակերպի մեջ փոխվել է, հա, ակտիվություններ գյուղում։ Բնականաբար ձեր յուրաքանչյուր այցից հետո է փոխվում։ Անմիջապես, եթե տեսնում են, որ ես լայվ եմ մտնում կամ Ստելան գյուղումա, ուրեմն գյուղը ինչ-որ մի դրական բան ունենալու է, դա մեծից փոքր բոլորը քննարկում են, և մի շատ կարևոր հարց էլ անդրադառնում, քանի որ Ստելա ջան դուք էլ սկզբից անդրադարձաք, փոխվել է համայնքի ղեկավարությունը, փոխվել է գյուղի ղեկավարությունը, և որոշակի առումով արդեն իսկ դրական տեղաշարժ կա համայնքի համար։ Եվ օրինակը բերեմ դպրոցի վրա, արդեն իսկ դպրոցի երրորդ հարկը, որը համարվում էր չօգտագործող, օգտագործման համար ոչ պիտանի, արդեն նախագիծ կա, չափագրում էր, ամեն ինչ արված է, որպեսզի ամբողջությամբ վերանորոգվի։ Եվ գրադարանի համար ես լայվ էի մտել, Մարի Հովանեսյան եւ իր ընկերները գումար էին փոխանցել դրա համար, սակայն մեզ շինարարն ասեց, որ գրադարանը, քանի որ գտնվում է երրորդ հարկում, դա եւս իրենց ծրագրի մեջ է մտնում, ես արդեն պետք է նվիրատուների հետ քննարկեմ, թե որտեղ կցանկանան այդ գումարը ծախսի գյուղում, որ խնդրի համար։ Որովհետեւ մենք ունենք խնդիր, էլի կոնկրետ բուժկետը մեզ համար մեծագույն խնդիր է, բացի բուժքույրից մենք ոչինչ կարելի ասել չունենք եւ պատերից բացի։ Ահա, ես ուզում եի անդրադառնալ բուժկետին, այսինքն 500 բնակիչ ունեցող գյուղը, որտեղ կա նաեւ դպրոց 80 աշակերտով, մոտ 20 երեխա սան մանկապարտեզում, շատ կարեւոր է, որպեսզի լինի բուժկետ եւ վերազինված, այսինքն պիտի ասեմ, որ ես այնտեղ եղել եմ եւ բուժ քրոջ հետ զրուցել եմ, նա ասում էր, որ անգամ ամենահասարակ դեղորայքի խնդիրն է լինում եւ բավականին խնդիրները մեծ են, եւ այս ոլորտի անձ, եթե գիտեք, մեր հետևորդներին եմ արդեն խնդրում, նշեք, կապեք արտավազդի հետ, ես լայվից հետո արտավազդի կոնտակտները նույնպես վերնագրի հատվածում կտեղադրեմ։ Ես ուզում եմ մենք շեշտը դնենք նրա վրա, որ պետք չի սпасել, որ ինչ որ մեկը մի բան պիտի անի, երբ որ մենք դրսից նախաձեռնող չենք, եւ մի բան էլ, որ մենք հայերս, ես արդեն ազգային հարցով եմ ասում, մեր հույսը պիտի դնենք մեր վրա։ Փորձը ցույց տվեց,
որ մենք ենք մեր Տերը, մենք ենք մեր երկրի Տերը եւ միայն մեր սիրտը կարող է ցավել երկրի համար, այնպես ինչպես ցավում է երեխայի համար, ընտանիքի համար եւ շատ եմ ցանկանում, չնայած որոշել էի չքաղաքականացնել, բայց ես մի փոքր կետնել ասեմ, որ քաղաքականությունից դուրս նայենք երկրի զարգացմանը եւ փոխարեն անընդհատ մտածենք մեկը մյուսին փնովի, ով ավելի լավ արտահայտություն արեց, ով ու ինչպես հաղթեց եւ ռինգի վերածված այս քաղաքական դաշտը փոխենք եւ տանենք դեպի երկրի զարգացում, այսինքն պատկան մարմինները նույնպես պիտի ուշադրություն դարձնեն եւ սա նույնպես ֆինանսի հետ կապված չի, այսինքն եթե ձեր մարզի պատգամավորը գա այցելի գյուղ, թեկուզ մի օր գիշերակացով, այսինքն շատ եմ կարևորում հասարակություն կառավարություն կապը, որպեսզի նախորդ տարիների կամ նախորդ կառավարության այդ անդունդը չձևավորվի, քանի որ հիմա ունենք այլ պատկեր, հա, կապը մի փոքր ավելի ամուր է հասարակության հետ, բայց ցավոք սրտի պիտի ասեմ, որ հերավոր գյուղերը անտեսված են եւ որ մինչեւ մենք չայցելենք խոսքս պատկան մարմինների մասին է ներսից չտեսնենք, մեկ օր չգիշերենք, լուսաբացը չտեսնենք, չենք պատկերացնի գյուղի խնդիրը, որպեսզի գյուղի խնդիրը տեսնենք, պիտի անպայման գոնե մեկ օր այդ գյուղացու կյանքով ապրենք։ Եվ մեկ կետ, որ ուզում եմ դիտարկեմ, գյուղական զբոսաշրջություն ասելիս մենք անպայման պատկերացնում ենք, որ զբոսաշրջիկը պիտի լինի արտասահմանից, պիտի լինի Ռուսաստանից, չենք դիտարկում երբեք մեր ներսի ներուժը, բայց COVID-ը տվեց, ես COVID-ը դիտարկեցի որպես առավելություն, քանի որ մարդիկ հնարավորություն չունեին դուրս գնալու եւ միևնույնն է պիտի իրենց այդ մեկ շաբաթ կամ 10 օր հանգիստ անցկացնեն եւ սկսում էին փնտրել գյուղերում, որտեղ կարող են գտնել գիշերակաց։ Մենք ունենք գյուղական զբոսաշրջությունը Հայաստանում խումբ, որը բավականին ակտիվ է եւ այնտեղ նույնպես կարող են գրառում անել մեր գյուղի մասին, բայց այո, կարեւորում եմ կրթությունը այս ոլորտի, որովհետեւ սա խոսքը բարձրագույն կրթության մասին չէ, այլ ոլորտի, որտեղ պիտի անցկացվի հենց գյուղական զբոսաշրջությունը Հայաստանում, զուգահեռ բարձրարժեք մշակաբույսերի մշակությունը, այս աղբի կառավարում, բնապահպանությանը վերաբերող վայրի հավաքին, եւ ես կխնդրեմ մենք թեկուզ պլանավորենք մոտ ժամանակներս, կարող ենք Zoom-ով այն ակտիվները, ովքեր կարծում եք, որ գյուղի համար կարող են ինչ որ բան փոխել, ասացի աղջիկեր գրել գյուղից ակտիվ, ով ուզում էր մանկապարտեզի թե դպրոցի համար դիտակտիկ նյութեր խաղեր, մենք այդ ակտիվներով կարող ենք առանձին Zoom հանդիպում ունենալ, համացանցը տալիս է այդ հնարավորություն, այսինքն պարտադիր չի ես գամ հասնեմ, եթե այս պահին հնարավորությունը չկա, բայց պատրաստ եմ սիրով 1 ժամ էլ 2 ժամ էլ խոսել Zoom հարթակում ակտիվ երեխաների, երիտասարդների հետ եւ միասին որոշենք, այսինքն պլանավորենք գյուղի զարգացումը, ոչ թե այսպես մի անգամ հանդիպենք, խոսենք, անցնի գնա, նորից հանդիպենք, խոսենք, անցնի գնա, այլ հստակ պլանավորենք, պլան մշակենք, որ ինչ է մեզ պետք, գրադարանն է, մշակույթի տունն է, սպորտի դահլիճն է, մենք ընկեր ունենք Սփյուռքում, Ռոմանը էսա հետո, որ լայվից հետո ձեզ ծանոթացնեմ, նաև կծանոթացնեմ Էդվինի հետ, ով Հոլանդիայից է եւ գյուղերում սպորտ դահլիճների գույքն է պլանավորում զինել, սպորտ դահլիճները, այսինքն այսպիսի մի կետ էլ կա արտավաճային, որքան է գյուղը պատրաստ եւ որքան է գյուղը ցանկանում, օրինակ նրա ծրագրում կետ կա, որ պիտի սպորտ դահլիճը վերանորոգված լինի եւ այդ դեպքում իրանք կտրամադրեն գույքը, այսինքն նաեւ պատասխանատու պիտի լինի գյուղը ներսից, որովհետեւ այդ գույքը գնվում է ոչ հեշտ եւ Սփյուռքն էլ իր ռեսուրսները շատ դժվար է հավաքում, ես էս ոլորտում եմ ու ես գիտեմ, որ այնտեղ հիմնականում մարդիկ են սովորական, ովքեր աշխատանքի են գնում, ովքեր իրենց աշխատավարձից կամ թոշակից տրամադրում են հայրենիքի զարգացմանը եւ այդ կերպ են փորձում աջակից լինել, դրա համար մենք երկու կետ արդեն միասին որոշեցինք, Ռոմա ի հետ ծանոթացումը եւ Էդվինի հետ, այս երկու ծրագրի վրա կաշխատենք միասին եւ կգույքագրենք ռեսուրսները։ Մենք էլի հարց ունենք։ Եթե հարց չունենք, ես մի բան ասեմ, ուրեմն պատասխանեմ պարոն Ռոմանի հարցին, այո, մենք ունենք զոհվածի ընտանիք, դժբախտաբար մենք ամասն չենք մնացել դրանից, Արախաչատրյանի ընտանիքն է։ Եվ Էդվինին ես գրել եմ անձնական նամակ, քանի որ այնտեղ նշված էր, որ իրեն գրել անձնական նամակ, մինչև որս բան չեմ ստացել, երևի թե ընկերների ցանկում չան դրա համար, ամեն դեպքում մենք առանձին սպորտ դահլիճ այդպես որպես այդպես ինչ դպրոցին դպրոցի սպորտ դահլիճ դպրոցինը դպրոցի բավական
բավականին բարդ վիճակում է, մենք դեմ չենք լինի, որ գույք ունենանք եւ դասերից հետո տարածքը նաեւ կարող ենք հատկացնել գյուղի երիտասարդությանը, որպեսզի իրենք առողջ ապրելակերպով զբաղվեն։ Այսինքն ես ուզում եմ նաև մենք կոտրենք այն կարծրատիպը, որ շեշտը դրվում է խեղճ գյուղացի, մեղք գյուղացի, որովհետև մեր գյուղացին խեղճ չի, մեղք չի, սոված չի, ընդհակառակը մենք հաց ստեղծող ժողովուրդ ենք եւ մեր գյուղերի զարգացման հիմքն ու հենքը հենց ենթակառուցվածքներն են։ Այսինքն եթե գյուղում լինի ժամանցի կենտրոն, դպրոցում ունենանք գրադարան, որտեղ կարելի է կազմակերպել ֆիլմերի դիտումներ, սպորտ դահլիճ ունենանք, որտեղ երիտասարդները կարող են գալ մարզվել, խմբակներ, ապա այս կերպով ծնողները չեն մտածի դուրս գալ մի կերպ գյուղից, որպեսզի իրենց երեխաները նույնպես զրկված չլինեն նման միջոցառումների մասնակցելուց կամ խմբակների։ Իսկ դպրոցի հետ կապված ինչ խնդիրներ ունենք։ Դպրոցի հետ կապված կարելի ասել գրեթե բոլոր խնդիրները կամաց-կամաց լուծվում են։ Այս պահին մենք ունենք միայն միջոցառումների դահլիճի վերանորոգման խնդիր, ներքին հարդարման խնդիր, սակայն սպասում ենք պատասխանի, որովհետև երրորդ հարկը, ուրեմն վերանորոգող շինարարը ասաց, որ դա եւս կընդգրկվի նախագծի մեջ, սպասում ենք պատասխանի։ Դպրոցը որպես այդպիսին տանիքը նորմալ է, բողոքելու տեղ չունենք, համեմատած շատ-շատ դպրոցների մենք ունենք բավարար պայմաններ, ջերուցման հարցը ամեն ինչը նախագծանախահաշվային կատարված է, սպասում ենք արդեն գործնական աշխատանքների, խնդիր չունենք կարելի ասել։ Ունենք լավ տնօրեն, մեզնից ավելի բան խնդիրները։ Շնորհակալություն, մեզնից ավելի բան պայմաններով դպրոցներ կան, եթե ինչ-որ մարդիկ ուզեն օգնել, թող օգնեն այդ դպրոցներին, ինչի իրենց աշակերտներ լավ պայմաններում չսովորեն։ Շնորհակալ եմ Արտավազ ջան, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք խոսում ենք Սյունիքի մարզի Խնածախ գյուղի մասին, ով սահմանապահ, որը սահմանապահ գյուղի համարվում եւ որտեղ միասին կփորձենք զարգացնել եւ գյուղական զբոսաշրջությունը եւ տարբեր ծրագրեր իրականացնել, եւ կխնդրեմ այս ուղիղ եթերով կիսվեք, որովհետեւ բարի գործ է, բարեգործություն է ոչ միայն դրամ նվիրելը կամ ինչ որ բան նվիրելը, այլ նաեւ կիսվելը գրառումով, որովհետեւ գիտենք ու մեջից կլինի այդ արձագանքը։ Կա եթե ավարտող ինչ որ խոսք ունեք Արտավազ ջան, դուք գյուղ հրավիրում եք, դուք հրավիրում եք բոլորին, ով ուզի կարա գա։ Մենք գյուղ հրավիրում ենք բոլորին, անկախ սեռից, տարիքից, ազգությունից, դավանանքից, բոլորին հրավիրում ենք, գրկաբաց բոլորին կընդունենք, բոլոր, ես ասում եմ ամբողջ գյուղի անունից, քանի որ վստահ եմ իմ համագյուղացիներից ոչ ոք չի հրաժարվի իր տանը հյուրը ընդունելուց։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր ուշադրություն են դարձնում մեր գյուղին, մեր գյուղի խնդիրներին եւ մեր կողքին են, թեկուզ ոգևորող դրական խոսքը հավատացեք, շատ ավելի շատ երբեմն մեծ ազդեցություն են ունենում, քան 1000 կամ 5000 դոլարը մեզ։ Շնորհակալ եմ մեր լայվին միանալու համար, մեր խնդիրներին ծանոթանալու, եւ հիշեցնեմ, որ ժամանակ առ ժամանակ ամեն գյուղի ակտիվ երիտասարդի հետ կփորձենք ունենալ հեռավոր սահմանապահ գյուղերի այսպիսի լայվ, որպեսզի ծանոթանանք նախ մեր գյուղերին, բարձրաձայնենք խնդիրները, ոչ թե դժգոհելու, այլ լուծումը գտնելու համար, քանի որ յուրաքանչյուրս ենք պատասխանատու մեր երկրի թե հաջողությունների, թե ձախողումների համար, մինչեւ այդպես չընկալենք։ Եվ ես ցանկանում եմ գա մի օր, որ ամեն մի հայ արթնանալիս առաջինը իր մտքին լինի այսօր ում համար ինչ լավ գործ անեմ։ Եթե մենք այս մտքով արթնանանք ու պարզապես մի դրական բառը, ժպիտը, բարի կամենալը, արդեն մեծ գործ է, եւ մենք բոլորս իրար այդ դրական էներգիան փոխանցելով, երկիրը զարգացնելով մի քանի տարում, ես վստահ եմ, այսպիսի ակտիվ երիտասարդներ ունենալով, ինչպես Արտավազդն է, մենք մի քանի տարի հետո արդեն ունենալու ենք կայացած եւ հզոր Հայաստան։ Այսքանը արև ձեզ։